Սիրելի բարեկամներ, այսօր մենք ակնհայտես կլինենք Ռոմդոտարվորի Հայաստանի առաջնության 1/8 եզրափակչի խաղերից առաջինին, Ant 117 ընդդեմ Ջավախ Քինգի, և ահա խաղերը։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է, այսինքն Գևորգը, և այսօր մենք ունենք հատուկ հյուր Հայաստանի առաջնության, Ռոմ Total War-ի առաջնության առաջին սեզոնի չեմպիոնը, Սարգիսը, բարև Սարգիս։ Բարև ձեզ։ Ինչպես ես, ինչ կա չկա։ Լավ եմ։ Ուրեմն եկեք սկսենք կազմերից, այսօր մեր խաղացողներն են Ant 117-ը եւ Ջավախ, այո, Ջավախ Քինգը։ Ես կներկայացնեմ Ant 117-ի զորքը, իսկ Սարգիսը կներկայացնի Ջավախ Քինգի զորքը։ Սկսենք Սարգիսից, Ջավախ Քինգի զորքից։ Ջավախ Քինգը ունի երկու հատ ձի, պրետորյան, իտալյանսկա կավալերիա, չուժրացրած, երկու հատ գեներալ, էլի չուժրացրած, մի հատ, չորսը հատ պրինցիպ, ունի չուժրացրած, ոչ մի զոր չուժրացրած չի, դինամիավորում, մեկ, երկու վելիտ ունի, մեկ, երկ, չորս էլ, թանգանոց, նետաձիկներից, մի հատ բոմժ, երկու հատ նիզակ նետող ձիերից, մի հատ էլ գարասկայ կագորդը։ Դա ես տուդոյով։ Ես գարասկայ կագորդը է, թե բանա, մի ռոպ է, են լիգիաներներից է, ոնց որ սովորական, ես դա ես տուդոյով է։ Հա, տես է, բանա, իրանց շլեմը ուրիշ է։ Իսկ Ant-ը ունի 5 beginner, gold, չէ, gold-ը, թե 3 դրոշա չեմ կողնորոշվում, ես լուշնիքները խանգարում եմ, ոնց որ gold են, 5 ծանր ձի, էլի gold, կամպանսկայ կավալերիա, ու 2 թեթև ձի, էլի gold, է, gold չի, թեթև ձի է, հա, թեթև ձերը մենակ ատականա, gold, ու նետաձիքներ ունի, նետաձիքները, դրոշները մտել են իրար մեջ, չեմ ճոգում, այսա առանձնանան կճոգենք, մի խոսքով, 4 դրոշը, երևի gold, bronze, հա, ու 4 լուշնիկա, 4 նետաձիքը, ես ավելի բարձր կգնահատեմ Ant-ի զորքը, ինչ կարծիք ես, Սակ։ Հա, որովհետև, ճիշտ ես ասում, որովհետև ինքը առաջին հերթին լավ ուժեղացրել է զորքը, ու ձիերն էլ համեմատած Ռոմի ձիերի էլի ուժեղացրել է, ու ձիերը շատ է, ծանր ձիերը շատ է Ռոմի ձիերի համեմատած։ Այսինքն, որ նայում ենք Ջավախ Քինգի միակ առավելությունը երևի լուշնիկներն են, նետաձիկներն են։ Ստարթը ներկու բան կորցնում ենք, նետով։ Ինքը, Ջավախ Քինգը ոնց որ կրակը չի կենտրոնացրել, հա, նետաձիկների վրա, Մակեդոնիայի։ Չէ։ Բիկիներներին են կրակում, ու հետի սխալա։ Իսկ Ant-ը ինչ անում, Ant-ն էլ ա սխալանում իր հերթին, գաստատների վրա է կրակում ես, էժան, պրինցիպներ են, գաստատներ են, ինչ են։ Երկաներ են գործում։ Հա, երկ ումանի սխալն են։ Գործի։ Հա։ Հիմա տեսնենք, տեսը սպաները պրինցիպներին իզուր է Ջավախ Քինգը, ես կողմով վազասնում ենք ում, որտև սենց աչուսը բաց համնում է, հետա ձիքներն է, ոնցոր բաց ուսը։ Ամլի շատ կորուստ են տանում, էլի։ Հա։ Հիմա տես արդեն ձիերը։ Հա, ազատ ստե լուշնիքներին կվերացնում։ Իսկ են մյուս կրայով, մյուս եզրով, Ջավախ Քինգը երև ուզում է հետևակի օգնությամբ ձիերով հարձակվել ձիերի վրա, բիկիներները չեն հասցնի գան, որտև դա անդաղաշարժ են, եթե իհարկե Ant-ը չանջատի ֆալանկը, տեսնենք։
Եվ Prince of Armenia-ն իր կարծիքն է հայտնում։ Տեսնենք, տեսնենք։ Այո, այստեղ Անդը մի անգամից գնում է հարցակման։ Եվ բայց տես, charge-ը Անդը օգտագործեց բանի վրա առաջին հարվածը։ Այս վրա կողքից է principle-ները նիզակներ են շփորտում։ Ու ձիերն է մեջքից charge են անում։ Հիմա տնակով ալտով հարցակվեմ։ Ալտով հարցակում չեմ տենում հլը որ, այսինքն նիզակներով են կռվում։ Բայց եթե նույնիսկ ձիերին ինչ որ ձև ջավախ քինգը հաղթի, ես չեմ կարող։ Դժվար թե։ Հա։ Դժվար կլինի վերացնել։ Ուղղակի բոքս կսարքի։ Հա։ Այսա նետերն է կպրծնեն այս հռոմեացին լուշնիկների ու հետա։ Բայց այդտեղ ոնց որ հռոմեացիները կերում են, հա, տեսնեն։ Չնայած շրջապատել են, էլի։ Հիմա կողքից ոնց որ Անդը օգնում են այդ ձիկներով, բայց իր ձիերին էլա սպանում եկա։ Սխալ այն կարծիքով հիմա կարակել է այդ ուղությամբ։ Բայց դե չէ, ոնց հարումա կրված։ Ձիերը փորձ Կերվավ, բայց ոնց որ շատ գոլս տվեց էլի Մակեդոնիան իր ձիերի ուղությամբ կրակելով, բայց դե հա հիմա Մակեդոնիան բաց այդ առավելություն ունի։ Ինչ ունի Հռոմը, մենակ լուչնիկ մի 4 հատ։ Այն հեսա։ Տենանք ինչա կատարվում։ Չէ, այստեղ միայն սկի հրաշքն էլ չի փրկի այստեղ արդեն ջավախ կինգին, որտեվ ուղղակի բաց այդ առավելություն ունի Անդ 117-ը։ Հիշեցնեմ, որ սա Ռոմ Total War-ի հայաստանի առաջնության 1/1/8-րդ եզրափակիչն է, որտեղ հանդիպել են Անդ 117-ը եւ Ջավախ Քինգը, եւ խաղերը բաղկացած են մաքսիմում 3 խաղից եւ մինիմում 2 խաղից, այսինքն best of 3, best of 3։ Եթե 2-0 հաղթի խաղացողներից մեկը, կանստի մյուս փուլ, եթե կամ էլ 2-1 պետք է հաղթի, եթե ոչ ոքի լինի, բաներ ուզում ասիր, սա։ Ինչը։ Եվ այստեղ Ջավախ Քինգի կապը ինչ որ վատանում է։ Եվ կարող ենք առաջ տալ նույնիսկ։ Բայց դժվար 5 խաղացողն էլ սխմեն այդ կերով կեն։ Կասկածում եմ։ Կարելի է պաուզա տալ, որ այս պահերը չնայել, մեկը արդեն ամեն ինչ պարզ է։ Եվ ինչպես տեսանք, Անդ 117-ը բավականին հեշտ հաղթանակ դարավ, կարելի է ասել, եւ անցնենք երկրորդ խաղին։ Սա երկրորդ կռիվն է Անդ 117-ի եւ Ջավախ Քինգի միջև։ Այս անգամ Անդ 117-ը ընտրել է Հայաստան, իսկ Ջավախ Քինգը Եգիպտոս։ Ես կներկայացնեմ Ջավախ Քինգի զորքը, իսկ Սարգիսը կներկայացնի Անդ 117-ի զորքը։ Սկսենք Հայաստանի զորքից։ Հայաստանը ունի 2 հատ ձի նետաձիկներ։ Դամիչա Gold Gold. Ահա, 6, չէ, 1 2 3 4 5 5 նետաձիկ Gold Gold. 5 Նիզակակիր, Նիզակակիր Gold ատակա ու 5 հատել կատաֆրակտ Gold Gold։ Այո, բավականին լավ զորք է, ուղղակի որ 6 նետաձիկ լիներ ավելի լավ կլիներ իմ կարծիքով։ Իսկ Ջավախ Քինգի զորքը եկեք սկսենք ձիերից։ Շատ է ինչ որ սփռված շարվեր Ջավախ Քինգը։ Իհարկե դա լավ է, երբ ուղղակի ծրած են, դինամիավորումն է ծրում, բայց ասենց մի դինամիավորումները իրար հերու դնելը այդքան էլ ճիշտ չի։ Ուրեմն ունի 4 ծանր ձի եգիպտական, առանց ուժեղացնելու, առանց ափգրեյդների, մեկ թեթև նիգների ձի, այլի ուժեղ ծրած չեն իրանք,
Հետո երկու հատ էլ էստեղ մարտակարգ նետով, հա։ Ահա, երկու հատ մարտակարգ, նետով։ 4 հատ Փարավոնի գվարդիա, թե 3 հատ, թե 4։ 1 2 4 5 6 ասեմ 4 6 6 6 հատ Փարավոնի գվարդիա, այս փաղանգիստներն են նրանք, 2 4 էլ, ահա։ Չորսել փարավոնին հետաձիկներ, մենակ փարավոնին հետաձիկներն են ուժեղացրած, ա մեկ է այս հետաձիկ մարտակարգերը, տեսեք, հանդը զորքը իրար հետապահում, ճիշտ անում, հիմա ինքը կարող է օգտվել այս վիճակից, ծրված վիճակից ու մի մասը ջարդել։ Ներթով առանձին առանձին ջարդել։ Որ ասում էի ծրված պետք է լինել, ես նեգատիվն է, այս ենց Անդոն Անդրանիկը, այսինքն Անդ 117-ը, տեսեք ոնց է արել, ուղակի ոնց են ասում, loose formation է արել, հա, զինամիավորումը, ոնց որ զինամիավորումները էլ իրար կպածեն, բայց երկար ու բարակ ու ծրված են շարվել ավելի, եթե ուզում եք ծրված շարվել, սենց արեք, առանձին առանձին այսպես պետք չի։ Հիմա ինչ անում, ջավախինգը ձիերին է մոտեցրել, վտանգավոր գուտի, այստեղ Հայաստանի նետաձիգները կսկսեն կրակել նրանց վրա, բայց Հայաստանի նետաձիգները նետերը անիմաստ վատնում են այս սպաների վրա, պտտվող դու ասա մարտակարգ նետաձիգների վրա։ Բայց Եգիպտոսը հարձակվում է, հա, շատ ռիսկային աչքերի վրա, հա, ու ստեկը կորցնի իր ամբողջ ծանր հեծելազորը, երկու հատ հլը ունի, հա, դեռ հիմա տենակ Անդոն իր զորքի, իր ձիերի, իր հետևակի մեջով կհարձակվի ու կկորցնի, այդպես բագի պատճառով չեղավ այդ գեղեցիկ նեսարանը, շատ սիրուն են, բայց մեռնում է, որ տուղակի հիմա դժվարը բացատրել է, այդի կամ պետք է ծուստաս, կամ պետք է շուտվա խաղացով լինես, որ այդ դեպքին ակնան տես եղաս լինես, բայց տեսեք, շատ խորամանկ ձևով, կամանց կամանց ճավախ կինքը ոնց որ շրջապատի, տես արդեն կողքերից է կրակում, բայց ամեն դեպքում երևի երկու կատաֆրակտ ամեն կողմ ուղարկի, այնտեղ հետևակով է, դեցելա զոր այն մարտակարգով փաղանգներով, հիմա ուղղակի պաշտպան չունի իր այս ամեն ինչին ջավախ կինգը ու Անդ 117-ը, որ շատ ուզենա կարա հարձակվելի, մի անգամից է կարա առանց փոխհրաձգություն անելու հարձակվի, լագեր, լագեր, անդհատ, բայց հուսով եմ խաղը չի կտրվի կեսից, իմ ամենաչս իրս բանն է ստոտարվորի մեջ, որ կեսից խաղը կտրվում է, ու տենց անորոշ է մնում ամենից, չնեց հենց հիմա Անդը առավելություն ունի, հենց նրա պատճառով, որ ջավախ կինգը ձիերին կորցրեց, երեք ձի, այդ արդեն լուրջ կորուստ է, բայց ամեն դեպքում, հա, չէ, ես ուզում եասի ամեն դեպքում հետ բան է ունի, մարտակարգ է ունի ջավախ կինգը, բայց հետո հետ նայեցի տեսա, որ չէ, մի հատ էս նիգներն են, երկու հատ է ծանր ձիերն են, այս նիգները ընդհանրապես, իմ կարծիքով ընդհանրապես չարժ իրենց վերցնել, ավելավ այն մյուս ձիերից են, ինչ էին անունը թեթև ձիերը, Պուստինն է կոնիցը, հա, ավելավ է թեթև ձիերից, նույն գինն են, բայց նրանք ասենք բան ունեն, բրոնյա են ծակում ու չգիտեմ, այս նույն բաները կարան անեն ինչ-որ սրանք, այսինքն լուշնիկ բռնել ան, հետաձիկ բռնել ա բանը իր թաշախուստով բանով, բայց այս սրանք ձիերի դեմ շատ թույլ են, Եգիպտոսը որ հիմա ուզենա կարա այս երկու լուշնիկներին վերացնի փորձի կոնը, հա, ձիերով, չէ, այս մեջտեղի առաջ եկած լուշնիկներին,
Այս թեթև ձին կարաս կլինը անջատի, ընդհանրապես կլինը, եթե լուշնիկ եք ուզում բռնեք, ավելավա անջատեք, մի քիչ դախացնում է կլինը ատրիադին։ Բայց փոխարենը ձինձի ու դեմ կռվելուց կլինը ոնց որ բոնուս է տալի առաջին հարվածի ժամանակ։ Հիմա ես եթե լինեի ջավախքինգի տեղը, նետերս չէի օգտագործին հետաձիգների վրա, քանի որ հետո ուղղակի Հայաստանի հետևակին ինչով պետք է սպանեի։ Հետևակով էլ Հայաստանը կարելի ասել առավելություն ունի, չէ՞, տես չի Առավելություն ուժեղացրել։ ունի, բայց հա, ցրված վիճակում ա գտնվում Հայաստանի հետևակը, կարա Դե Եգիպտոսը, ստե երկու հոգիական, երկու զինամիավորման Եգիպտոսից։ Դե տեսնենք, կարող վերջին պահին կփաստնի 117-ը։ Չէ, չկփացրես, դե չէ, չկփացրես, միանգամից պահանջը միացրի, այսինքն Եգիպտոսը պետքա որ հաղթի, ուղղակի ստեղ քանակական առավելության հաշվին Հայաստանը կարող է գրի։ Հայաստանը ոնց որ ավելի տես էս երկու փաղանգին հանգիստ կգրի էս երկու գվարդիաներին էս աջ կողմի կատաֆրակներով, ուղղակի հենց դեմից էլ հարվածի, սենց ոչ մի ինչ որ խորամանկ բաներ չդիմելով, ասենք հենց կուշկով բրջով գնա արձակվի, ծաղին կսպանի։ Այստեղ Եգիպտոսի զորավարին լավ թեթև ցնում են նետաձիգները հետևից։ Ու հիմա ես շանսերը գնահատում եմ 81-20-ի օգուտ Հայաստանի։ Ի՞նչ ես գնահատում։ Ա, բռնեցին Եգիպտոսի զորավարին։ Բայց դες լավ, 117-ը լավ իր տղերքին մաղումա, չնայած այնքան մեծ առավելություն ունի, որ նման բաներ։ Չեմ մտածում դրա մասին։ Հիմա մենակ փաղանգով օրը այսի գեղեցիկ տեսարանը, որի մասին ես խոսում եի, տեսեք։ Տեսեք իրքանձի ակորցնի։ Վրաժեսկի պոլկովոդեց։ Վրաժեսկի պոլկովոդեց ուբիտ։ И сейчас его ավելի գեղեցիկ կարող է ստացվել, բայց էլի եկա կորցրեց։ Այս բոլոր ձիերը, որ տենում եք, այս դիակները, ասեք, ցած էտի անդը սپانեց ինքը իր տղերքին մտնելով իր փաղանգի մեջ, գիտես երևի քիչ եղան կորուստները, որ ծրված էր երևի զինամիավորումը, կարող է դրանից է։ Բայց 10 կորցես, 10 հոգի։ Հա, դե էլի քիչ չի, բայց հիմնականում ավելի շատ են կորցնում այնպես մեջով հետևից հարվածելուց։ Հիմա եթե մենակ կատաֆրակներն են մնացած, լեն ուրիշ բան չունեն արա անդը, էլի ես անդի հաղթանակին կհավատայ։ Prince of Armenia-ն էլի իր կարծիքն է հայտնում։ Տեսնենք ինչքանով է ճիշտ կարծիքը, բայց դե բոլորից էլ պարզ է, որ ամեն դեպքում ճիշտ է Prince of Armenia-ի կարծիքը, ով հասցրեց կարդալ։ Հայաստանի հետերազորը հարցակում է։ Ես չարջը, բայց չօգտագործես, նետաձիգների հետևից գնաց։ Բայց դե Հայաստանի գոլ-գոլ կատաֆրակները մեջքով կանգնած լինեն, այս սրանք կլինով գան մեջքից խփեն, իրանք ուղղակի ֆրան մի երկու վարկեն կանգնեն, այս ձիերը կմեռնեն։ Ամեն դեպքում Եգիպտոսը վերցնելուց մյուս մասնակիցներին որպես խորհուրդ անպայման մարտակարգեր վերցրեք, մի 6 հատ կամ գոնե 4 հատ, նկատի ունեմ միայն այս նետով մարտակարգերին, նետով մարտակարգ երկու հատ ճիշտ է վերցրել Ջևախքինգը, բայց մի 4 հատ, մինիմում 2 հատ պետք է ունենաք ծանր մարտակարգ, որ այս 4 կատաֆրակտին ասենք կարող կրեին իրանք, ու շատ ավելի էժան են քան կատաֆրակները։
Հիմա ուղղակի մնում է, որ անդը այս մնացորդներին սպանի ու... Գործը վերջացը։ Այո, դուրս գա մեկ կարդ եզրափակիչ։ Ամեն դեպքում... Ջավախ կինգը... Փորձեց... Փորձեց ամեն ինչ անել, որ հաղթի, և դա գովելի է։ Մնացորդներ են մնացել, կարող ենք մի անգամից անցնել վերջին խաղի ես, մնացորդներին սպանել է, այդքան էլ հետաքրքիր չի նայել է։ Շնորհավորում ենք անդ 117-ին մյուս փուլ դուրս գալու կապակցությամբ և շնորհակալություն ենք հայտնում Ջավախ կինգին մասնակցության համար։ Եվ գրանցենք հաշիվը 2-0 հաղթեց անդ 117-ը 2-0 և մյուս փուլ է անցնում 117 անդը կամ անդ 117-ը, որտեղ նա կսպասի իր մրցակցին, իսկ մրցակիցը կորոշվի Armenia Armani և The Armenian King-ի միջև պայքարում։ Եվ տեսնենք, թե ինչպես զարգանան իրադարձությունները։ Շնորհակալություն ուշադրության համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները։ Առայժմ։